Հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված միջոցառումների PR եւ մեդիա հաղորդակցության միջոցառումների ցանկը։ Խորհրդանշան եւ կարգախոս։ Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի խորհրդանշանը ստեղծելիս նկատի է առնվել, որ այն պետք է զուգորդվի մեր ժողովրդի անցյալի, ներկայի եւ ապագայի հետ։ Գիտակցաբար ընտրել ենք անմոռուկ ծաղկի տեսք ունեցող խորհրդանշան։ Անմոռուկ, նիզաբուդկա, forget me not։ Բազմաթիվ լեզուներով ծաղկի անվանման ստուգաբանությունն արտահայտում է միևնույն իմաստը՝ հիշիր, հենց դա էլ ցեղասպանության 100-րդ տարելիցի հիմնական հաղորդագրությունն է։ Ծաղկի 5 պսակաթերթիկները խորհրդանշում են այն 5 մայրցամաքները, որտեղ հանգրվան գտան ցեղասպանությունից մազապուրց հայորդիները։ Նրանք սփռվեցին աշխարհով մեկ, դառնալով հայոց մեծ սփյուռք։ Այսօր այդ 5 մայրցամաքներում ապրում են մարդիկ, ովքեր դատապարտում են ցեղասպանությունը եւ յուրաքանչյուրի համար ընդունելի է այս կարգախոսը՝ հիշում եմ եւ պահանջում։ Ծաղիկն ունի 4 հիմնական գունային բաղադրիչ՝ մանուշակագույն, բաց մանուշակագույն, դեղին եւ սև։ Դրանցից յուրաքանչյուրն ունի իր որոշակի իմաստը։ Սև գույնը խորհրդանշում է եղեռնի սարսափներն ու հիշողությունը ցեղասպանության մասին, անցյալ։ Ներսի ճառագայթաձև բաց մանուշակագույնը գաղափարին համամասնակից լինելն է, ներկա։ Որպես խորհրդանշանի գերակշռող գույն առաջարկում ենք մանուշակագույնը։ Այն լայնորեն տարածված է հայկական ինքնագիտակցության հիմք հանդիսացող հայոց եկեղեցու սպասավորների հանդերձանքի տարրերում, ապագա։ Դեղին գույնով պատկերված է ապրելու եւ արարելու հույս պարգևող արևի լույսը, ծիծեռնակաբերդի հուշահամալիրը խորհրդանշող շրջանաձև դասավորված 12 մույթերի տեսքով։ Հավերժություն։ Մեր կողմից ներկայացված խորհրդանշանը հուշանվերների ձևով կիրառելու լայն հնարավորություն է ընձեռում։ Առաջարկում ենք ցեղասպանության 100-րդ տարելիցի խորհրդանշանի տեսքով կրծքանշաններ, մետաղյա, կտորից, ստվարաթղթե, շապիկներ, որոնց վրա ծիծեռնակաբերդի հուշահամալիրի եւ ցեղասպանության 100-րդ տարելիցի խորհրդանշանն է, ինչպես նաեւ խորհրդանշանի գույներով ձևավորված հուշաժապավեններ։ 2015 թվականի ապրիլի 22-ից տարբեր երկրներում տեղի ունեցող երթերի, միտինգների մասնակիցներին եւ սովորական անցորդներին կբաժանվեն հատուկ պատրաստված ու հեշտորեն հագուստին ամրացվող հուշաժապավեններ։ Վերանշված հուշանվերները կբաժանվեն նաեւ ցեղասպանության 100-րդ տարելիցի միջոցառումների մասնակիցներին։ Կպատրաստվի ծիծեռնակաբերդի հուշահամալիրը, ցեղասպանության 100-րդ տարելիցի խորհրդանշանը եւ կարգախոսը պատկերող 2 տեսակի պաստառ։ Դրանցից մեկը սպիտակ ֆոնով օգտագործվելու է ամբողջ տարվա ընթացքում, բացառությամբ ապրիլի 24-ի, այդ օրը օգտագործվելու է սև ֆոնով պաստառը, որպես սգո եւ հիշատակի օրվա նշան։ Քաղաքներում տեղադրված գովազդային վահանակների համար մշակվել է արդեն ծանոթ դիզայնի լայնաֆորմատ տարբերակ։ Լայնաֆորմատ պաստառը յուրաքանչյուր երկրում կներկայացվի համապատասխան լեզվով։ Կպատրաստվեն նաև տվյալ վահանակների անիմացիոն տարբերակները LED էկրանների վրա տեղադրելու համար։ Ստեղծվել է genocide100.org կայքը, որտեղ տեղադրված կլինեն բոլոր նյութերը, որոնք բարձր որակով հասանելի կլինեն նաև ներբեռնելու համար։ Մեդիա նախագծեր։ Ռուսաստանի Դաշնությունում նկարահանվել է 100 անվանումով վավերագրական կինոնկար, որտեղ տարբեր ազգերի մասնագետներ արտահայտել են իրենց կարծիքը հայերի ցեղասպանության մասին։ Ֆիլմը լի է նոր բացահայտումներով։ Преступления, которые были совершены правительством Младотурка и которые Турецкая Республика как государство-преемник выкинула из истории. Когда мы начали расстреливать армян, передо мной предстал один курд. Покрыв мои руки поцелуями, он стал умолять, чтобы я отдал ему одну 10-летнюю девочку. Мы признаем, что это был геноцид, связанный с верой, прежде всего. Если турецкий народ и Турция хотят демократии, если турецкий народ хочет, чтобы турецкое правительство уважало права человека, мы должны признать неправомерные поступки в прошлом. Սոցիալական հեռուստանովելների շարք հիշողությունը չես ջնջի խորագրով։ Այս պատմությունը իմ ընտանիքի պատմությունն է։ 100 հոլովակ հիմնված ցեղասպանություն ապրած մարդկանց իրական պատմությունների վրա, որ պատմում են նրանց ժառանգները։ Ես կպատմեմ իմ ազգանմանս պատմությունը, որը երեցկինյան է, երեցկինյան։ Հայրս Թուրքիայից չի եղել։ Այդ իսկ պատճառով չեմ կարող ասել, որ նա ցեղասպանություն է տեսել։ Ցեղասպանությանը ենթարկվել մորս ընտանիքը, նրա մայրը, հայրը
քույրը եւ երկու եղբայրները։ Իսկ տատիկը նրա հետ եկել է Ֆրանսիա։ Ցեղասպանության օրերին հայրս անցնում էր Թուրքիայով։ Նա ռուսական անձնագիր ուներ եւ գալիս էր Ռուսաստանից, իսկ մայրս գնացել էր Ստամբուլ այցելելու իր տատիկին։ Նրանք մեկնել են Ստամբուլից, անցել շատ դժվարությունների միջով, հալածվել են, չեն կարողացել նավ բարձրանալ, քանի որ կրակում էին, բայց նրանք չեն տեսել, չեն ապրել իրական ցեղասպանությունը։ Նրանք այն ապրել են իրենց սրտերում, իրենց ընտանիքներում, բայց ոչ անձամբ։ Ես շատ կուզենայի իմանալ, թե մորս կողմից արդյոք կա մեկը, որ ողջ է մնացել։ Բայց քանի որ ինձ ճանաչում են որպես Ազնավուր, Ազնավուրյան, Բաղդասարյանները չգիտեն, որ ես նաև Բաղդասարյան եմ։ Ֆիլմ տեսահոլովակ։ Եղեռնի սրաշքով փրկված, սակայն տարբեր երկրներ ապաստանած երկու քույրերի իրական պատմության հիման վրա գրված է մի երգ եւ կնկարահանվի սյուժետային ֆիլմ տեսահոլովակ։ Վերջինիս գաղափարը կենսահաստատումն է, քանի որ չնայած ողբերգությանը, քույրերը երկար փնտրտուքներից հետո գտնում են միմյանց։ Նկարահանվելու եւ ցուցադրվելու է գեղարվեստափաստավավերագրական սերիալ «Մի հարցի պատմություն»։ Ֆիլմերի սյուժետների հիմքում ընկած է հայկական հարցը։ Սերիալը կլուսաբանի իրական պատմություններ, իրադարձություններ, որոնք կատարվել են Եղեռնից առաջ, ընթացքում եւ ոճրագործություններից հետո ընկած ժամանակաշրջանում, սակայն լուսաբանվել են թերի։ Սերիալը բաղկացած կլինի 24 ֆիլմերից, որոնք կթարգմանվեն օտար լեզուներով։ Տեսահոլովակ 100 ստեղծվելու է ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված երգ եւ նրա հիման վրա նկարահանվելու է տեսահոլովակ հայ երգիչների մասնակցությամբ։ Այս երգի մեղեդին տարբեր կատարումներով ու գործիքավորմամբ դառնալու է բոլոր միջոցառումների լեյտմոտիվը, այսինքն երրորդ դոմինանտի դեր է կատարելու կարգախոսից եւ լոգոտիպից հետո։ 2015 թվականի ապրիլի 23-ի երեկոյան Հանրապետության հրապարակում կազմակերպվելու է համերգ, ուր ելույթ կունենան օտարազգի հայտնի երգիչներ եւ երաժիշտներ, ովքեր սատարում եւ հարգանքի տուրք են մատուցում նահատակներին եւ մեզ հետ միասին բարձրաձայնում են հայոց Եղեռնի թեման։ Համերգի ավարտից անմիջապես հետո սկսվում է ջահերով երթ դեպի ցեղասպանության հուշահամալիր։